Սեպտեմբերի 3-ին Կիրակնորիա պատարագի ընթացքում հայ առաքելական եկեղեցու բոլոր թեմերի առաջնորդանիստ եկեղեցիներում կատարվեց հանրապետական մաղթանք Արցախի անկախության տոնի արթիվ։ Մարաթոնի միաբանությունը ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ արարողությանը մասնակցեց Սուրբ Գարնե վանքում։ Անկախությունը համամարտկային արժեք է։ Անկախությունը նաև ազատություն է։ Ազատությունն ու անկախությունը շատ միասին են, որովհետև պիտի մենք լինենք ազատ, որ կարողանանք լինել անկախ։ Իսկ ազատությունն ու անկախությունը դա ենթադրում է անվախություն։ Հանրապետական մաղթանքը գոհաբանական աղոթք է, եկեղեցին աղոթքով հիշատակում է նվիրյալ և հավատավոր պաշտոնյաններին, զինվորականներին, հոգևորականներին և աշխարականներին։ Վեհապար հայրապետը աղոթակից հոգևորականների հետ Արցախի պետականության համար անսասանություն հայցեց, իսկ ժողովրդի համար խաղաղ ու անվտանգ կյանք։ Այս ամբողջ տարիների փորձառությունը, մանավանդ հետպատերազմյան շրջանի փորձառությունը, մեր միջից դուրս է վանում վախը և բերում է պայքարի ավելի գիտակից մակարդակի։ Անկախությունը կամ ազատությունը վաստակել նշանակում է դրան պատրաստ լինել զոհությունների։ Պատարագի ավարտին կատարվեց նաև հոգեհանգստյան կարգ նորոգանգության Նազար Նազարյանի, նրա տիկնոջ Արտեմիս Նազարյանի և Գառնիկ Յակուբյանի հիշատակի համար։ Սարակարենի Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։